Գագիկ Ծառուկյանը ցեղասպանության 106-րդ տարելիցի կապակցությամբ Ծիծեռնակաբերդի բարձունքում է։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը նախ անդրադառնում է օրվա խորհրդին։ Պարոն Ծառուկյան, 106 տարի անց ցեղասպանությունից ինչ կա ասելու, ինչ մտքերով եք բարձրանում Ծիծեռնակաբերդի բարձունքում։ Ինձ թվում է, որ բոլորիս մտքերն էլ նույնն է, որ 106 տարի այո, դա հիշում ենք, ողքում ենք, պայքարում ենք, որ ամբողջ աշխարհին ավելի ճանաչելի դառնա, որ ցեղասպանությունը հանդուրի եւ մեղավորները այդ քաղաքացին վարողները պատժվեն։ Եվ ուզում եմ շնորհակալություն ասել մեր երախտագիտության խոսքը այն պետություններին, այն ժողովրդին, ովքեր ճանաչել են մեր ցեղասպանությունը։ Հիմա բոլորը սպասում են, թե Ամերիկայի նախագահը ինչ բարք օգտագործի մեդիաներ, թե ցեղասպանություն։ Բայց դες ինչ կտա դա, եթե ասինա ցեղասպանություն բառը։ Ինչ է մեր ազգին, մենք էլ ենք դրա մասին մտածում, եթե իհարկե ճանաչես, դա մեկ անգամ եւս լծակ է տալիս Հայաստանին արդարությունը ճանաչելու համար։ 106 տարի անց հիմա իշխանությունները խոսում են սահմաններ բացելու բարեկամություն անելու մասին։ Հնարավոր է բարեկամություն անել։ Ճշտամու հետ բարեկամություն անելը շատ դժվար է, դա պետք է քննարկենք, ինչ հարցերի շուրջ պետք է քննարկվի եւ նոր դրանից հետո։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտից դեպի անմար կրակ Գագիկ Ծառուկյանը քայլեց թիմակիցների ուղեկցությամբ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի առաջնորդած պատվիրակության կազմում էին ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավորներ, Երևանի ավականու Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամներ, կուսակցության քաղաքական խորհրդի անդամներ եւ շարքային կուսակցականներ։ Գագիկ Ծառուկյանը ծաղկեպսակ խոնարհեց հուշահամալիրի մուտքի առջև եւ անմար կրակի մոտ հարգանքի տուրք մատուցեց 20-րդ դարի առաջին ցեղասպանության 1.5 միլիոն սրբադասված զոհերի հիշատակին։ Օրվա խորհրդի մասին Գագիկ Ծառուկյանը խոսեց նաև անմար կրակի մոտ ծաղիկներ խոնարելուց հետո։ Միջազգային ճանաչումը ցեղասպանության։ Այո։ Հիմա Հայաստանի համար որքանով է կարևոր ձեր դիրքորոշումը այս արդյունքը։ Որքանով օդի ջրի պես դա անհրաժեշտ է, որ մենք ասենք 106 տարի ամբողջ ազգը սկում է, ողբում է, հիշում է, գալիս է, պայքարում է ցեղասպանությունը ճանաչելու համար։ Իհարկե մեծ գործ է կատարում Սփյուռքը, որ բոլորիս նպատակն է արդարության ընդունումը, որ բոլորը պատասխանատու հավիտքի համար եւ միևնույն ժամանակ ես իհարկե այս վերջին տարիները շնորհիվ մեր սփյուռքահայության, որ մեծ աշխատանք են կատարում եւ այսօր պետություններ, որը ընդունել են ցեղասպանություն, ես ուզում եմ մեր ժողովրդի, մեր պետության կողմից մեր շնորհակալությունը յախտագիտությունը հայտնել այդ պետություններին, որոնք կարողացել են կողմնակից լինել եւ ընդունել, եւ բոլորիս նպատակն է, որ դա ընդունվի արդարությունը եւ կարողանան այլ քաղաքացիություն վարողները պատասխանատվություն կրեն, եւ մենք էլ կարողանանք այդ մեր տարիների պայքարը իրականացնենք եւ բոլորն էլ հասկանալ գիտակցել, որ աշխարհում ցեղասպանություն տեղի չունենա ոչ մեկը, այդ դաժանություն ողբը իրենք չունեն։ Մեկ տարբեր հարթակներից խոսվում է Թուրքիայի հետ հարաբերությունների լավացնելու մասին։ Այդ ցեղասպանության ճանաչումը Թուրքիայի կողմից նախապայման է, թե ոչ, ձեր կարծիքով։ Ուրեմն իմ կարծիքով ես ուզում եմ ասել, Թուրքիան մեր ճշտամին է առաջինը։ Երկրորդը ցանկացած նախապայման չի կարող լինել։ Պետք է այսօր ներկայացնեն, օրինակ ասում են հանդիպելու ենք առանց նախապայմանի։ Ուզում ենք հասկանանք ինչի մասին են խոսել, ինչ առաջարկի Հայաստանը անելու։ Կարող է ազգը, ժողովուրդը իմանա։ Թող իմանան, եթե դա ընդունելի է, մենք կարող ենք այդ հարցին ասենք, որ ժողովուրդը հանդիպում ենք առանց նախապայման։ Ժողովրդին դնում են թուրիմացիան մեջ, բայց կա տակը ինչ որ բան պետք է բանակցեն։ Թող հանրությանը ժողովրդին տեղակ պահեն։ Ես նորից եմ ասում, այսօրվա կարգավիճակում մենք պետք է ուժեղ լինենք, հզոր լինենք, տնտեսապես զարգացած լինենք, մրցակից լինենք, որ ցանկացած քայլի կատարմամբ ոչ թե եղածնել վարձով հանձնվի, այլ մենք կարողանանք մրցակցություն ունենանք, պայքարենք եւ իրենց շուկանել մտնենք։ Ծառուկյանը պատասխանեց նաև ներքաղաքական թեմաների վերաբերյալ լրագրողների հարցերին։ Սյունիքում տեղի ունեցած աղմկահարույց իրադարձություններից մինչև խորհրդարանի առաջիկա ընտրություններ։ Մամուլը գրում է, որ դու կոալիցիա կազմեք, ինչ խոհ
կուսակցության հետ, իշխողուշի հետ, այսպեսի բան հնարավոր համարում եք, թե ոչ։ Այսպես դուք մամուլի գրածը բոլորը դա հիմնավորում եք, դա ասուկոս են, ավելորդ խոսակցություններ են, հերուրակներ են, որ դա տարացում են, դա լուժ մի ընդուն է։ Ծառուկյան, ինչպես եք վերաբերում Սյունիքի դեպքերին, հա, բավական լարված իրավիճակ էր, հետաքեց ձեր կնա։ Ասեմ, դա ես արդեն մեկ տարի է, երևի դուք բոլորդ է լսել եք, որ ասել եմ, այսօր ժողովրդին սևերի սպիտակի բաժանել, դա լավ բան չի բերելու։ Ոլորտը տեղակ եք, ասնեմ չէ։ Այդ հիմնական սևերի սպիտակների բաժանելու խնդիրը, որ բերես դրան հասցրեց, որ դա ես ասել եմ, զգուշացրել եմ։ Այսօր նորից մենք բերա դրա դեմ պետք է սաստենք, թույլ չտան, որ համերաշխություն լինի, որ այդպես բաներ տեղի չունեն։ Ես ասում եմ, մի տարի առաջ եմ դրա մասին ասել։ Ազգը մեկն է, ժողովուրդը մեկն է, չի կարելի սևերի սպիտակի բաժանել։ Պահելու եք պայմանավորվածությունը եւ չեք ընտրելու Նիկոլ Փաշինյանին, մյուս շաբաթստեյության նա հանելու է տեղնացությունը եւ հրաժարական է տալու ուստեյության, կարող եք դուք առաջադրել որպես վարչապետ։ Ուրեմն ես ասել եմ, ես միշտ անկախ ամեն ինչի դիմ խոսքը ես պահել եմ եւ պահել եմ, թող մնացածը մտածի։ Ինչադրություն ունեք իշխանության գալու եւ ինչ ակնկալիք ունեք արտահայտությունների։ Ուրեմն դա ես ոչ թե միայն ես գիտեմ, բոլոր ժողովուրդն էլ գիտի, ակնկալիք էլ ունենք, խնդիրներ գիտենք, պրոբլեմներ գիտենք, դրա լուծումն էլ գիտենք եւ արդեն երկար տարիներ գիտեք, որ մենք երկրորդ քաղաքական ուժն ենք։ Այսօր խնդիրը, պրոբլեմը, լուծումը մենք գիտենք, ես գիտեմ եւ ժողովրդին ներկայացել եմ եւ ասել եմ, որ մենք գնում ենք մենակ, գնում ենք հաղթելու, գնում ենք մեր ծրագիրը իրականացնենք, ժողովրդին, պետությանը այս վիճակից անենք։ Ռոբերտ Քոչարյանի հետ կհամագործակցեք ինչ-որ փուլում։ Ես նորից եմ ասում, ես գնում եմ հաղթելու, ժողովրդը տեսնելով մեր ծրագիրը, մեր մոտեցումը, վարած քաղաքականությունը, նա ասենք թե ում կընդունի, ում կհավատա, ում կվստահի, կտա, նրանց էլ կպահանջի։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահն անդրադարձավ նաև որդու հարսանեկան արարողությանը հաջորդած տարատեսակ մեկնաբանություններին։ Անկախ ամեն ինչ, եթե Ծառուկյանն է, եթե ես եմ, դա տարուկես հետո էլ անեի, նույն լրատվականները, որ լուրեր են տարածում եւ տերերի պատվերը կատարելով ինչ որ դիվիդենդ շահելու։ Ես ասում եմ, տարուկես հետո էլ անեի, նույնպես այդ պատվերը լինելու էր։ Ես միայն չէ, այսօր չեմ ասել, բայց ուզում եմ ասել բոլորի համար, որ պատերազմը սկսեց, Ծառուկյանը բերդում էր, ես եւ 3 միլիոն դոլար ուղարկել եմ Արցախ մեր բանակի, մեր հզորության համար։ Այդ մասին, այդ ասենք լուրեր տարածողները կամ դրանց տերերը սկի չեն էլ խոսում։ Այսօր մենք գիտենք այդ տարածողները ովքեր են, տերերն ովքեր են, ուզում են լուրեր հավաքեն, ինչ որ իրեն դիվիդենդ հավաքեն, բայց դրանք հարսանեկեն էլ մասնակցում, ուտել խլել են, քեֆերեն էլ մասնակցում, եւ այսօր երբեք ու երբեք չի եղել, որ նրանք կարողանան որըցե մի հարցով, որըցե ոլորտի աջակից դենեն կամ մասնակից լինեն։ Ամեն մարդ իր հնարավորության սահմանում իր երեխայի համար ծնողն ինչ կանի։ Հարց եմ տալի բոլորին։ Իր նրանցն սամնու կամ երեխանա որոշել, զույգերն են որոշել, որ իրանց հարսանիքը կազմակերպեն։ Կազմակերպել են այսօր օրեկան 100 հատ հարսանիքա լինում։ Ճիշտ է թե ոչ։ Լրագրողների հարցերին պատասխանելուց հետո Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի հետ շփվելու ցանկություն հայտնեցին Ծիծեռնակաբերդում ներկա քաղաքացիները։ Ազգային դավանանքի, ազգային սովորույթների անհողդող պաշտպան։ Ապրի ձեզ լույս աշխարհ բերած մայրը, հայ գենը պինդեր, քանի որ այսպիսի մարդիկ կան։ Շնորհակալություն։ Վաճիկ Գրիգորյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։